Ամերիկայի Միացյալ Նահանգներում 50-ական թվականներին, երբ հեռուստատեսության հաղորդումները վերջանում էր, հաղորդավարը աղոթք էր անում, աղոթում էր և փակում էր դրանով հաղորդումները։ Երկիրը այն ժամանակ գոնե մի քիչ բարոյական էր, եթե համեմատենք այսօրվա հետ։ Իսկ հիմա չկա բարոյականություն, կամաց-կամաց բարոյականությունը փոխարինվում է անբարոյականությանը։ Սևը դառնում է սպիտակ, սպիտակը դառնում է սև։ Մի ժամանակ այն ինչ-որ ամոթ էր, այսօր փառք է համարվում։ Մի ժամանակ, եղբայրներ, քույրեր, եթե մեկը մարմնի որոշ մասը, ասենք, հագներ այնպիսի հագուստ, որ այսօր հագնում են, այդ մարդուն կարող է խելագարի տեղ դնեին։ Բայց այսօր այդ ինչքան մերկ ես հագնում, այնքան դու փառավոր ես կարծես թե։ Ամոթը դառնում է փառք։ Փոխվում են ժամանակները։ Դրա համար այսօր մոտենում է Տիրոջը գործելու ժամանակը։